Ճիշտ է, այսօր մի քիչ մեր հայի գենը մի քիչ քնած է մեր արյան մեջ, բայց արդեն կամած զարթնում է։ Ու ասենք կներեք աղբերներ ջան, որ չկարեցանք, ձեզ փրկենք ներքին ու արտաքին թշնամիների դավադիր հարսակումից Հայաստանի վրա։ Այդքանը, ավել բան չունեմ ասելու։ Մենք ստեղ ենք եղել թե 16 թվի քարորիա պատերազմին, թե այս պատերազմի ընթացքում մեր օգնություններն ենք առաջարկել, որը ավաղ չի ընդունվել, չգիտեմ ինչի, կամ մարդիկ պետքա մտավոր տկար լինեն, կամ պետք է ինչ-որ պայմանավորվածության մեջ լինեն, որպեսզի մեր օգնությունը չընդունեն։ Շնորհակալություն, որ արձագանքեցիք ու եկաք։ Գնանք հիմա ծաղիկներ դնենք, մեր 2 օր առաջ եկել ենք նորից ստեղ, առանց արցունքի չենք կարեցել անցնենք մեր հերոսների շիրիմների կողքով։ Գնանք ուղղակի ծաղիկ դնենք ու գնանք մեր տները։ Բայց իմացեք, որ մեր գենը, մեր արյան միջի գենը զարթնելու է, ու մեր տեսակը չի, որ մեզ կարողանան ասենք կապիտուլացված ազգ, պարտված ազգ, դա մերը չի։ Շնորհակալություն, գնանք ծաղիկ դնենք։ Այդ գորած երեխեքի անուն, ազգանուն, հայրանունները, ծննդյան թվերը և գեոլոկացիան, որտեղ են իրանք կորել։ Այդ մի ցուցակով, մյուս ցուցակը գերի մեր երեխեքի նորից անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան թիվ, իրանց բնակության վայրը և գեոլոկացիան, որտեղից են գերի ընկել։ 2 ցուցակով խնդրում եմ ներկայացրեք Հայկին։ Հայկ ջան, Հայկ ուրա։ Չէ, չէ, բանը աշխատանք կամ նույնությամբ կգտնենք կապերը, իմ անձնական կապերն էլ կա, կարակ անձնական զանգեք, կարակ ըստեղից, Հայաստանից։ Նա իմ է դիպուտատը գասուդարստունի դումի Շեյմետը Միխայլ Սերգեյիչը, կատորը չիրիս կաբինետ Մինիստերստու իմաստրանում զիլ, էտի վսավորիսի վապրոսը լիշը։ Լավ, արդեն ստացել եմ, որ անձամբ զբաղվում եմ պարշերը։ Այդ ովա տվել է իրավունքը ասենք։ Իմ ընկերները Մոսկվայից, депутаты Государственной Думы, а также из других структур. Перестаньте. Вот и Саярный мир Айцелютян Вай. Учите, мир Болор Юрерин, мир Болор Овкербор Галис, Чарначелю Хайястана, Пати Беренкстер, Волиджанкер, Галук Хонарен, Утарацен, мир Хоскамбур Чашкарон. Это Каромина Хаса. Я кинул, там Шнурагалусен.